Կուզեք ամանորին զարմացնել ձեր հյուրերին, հյուրասիրելով համեղ աղցան։ Վերցնում ենք բրոկոլին, կտրատում այ այս չափի մոտավոր։ Խանութից գնում ենք ամենափոքր չափսի և ամենակաղցր խաղողները։ Քաղցրը այստեղ կարևոր դեր է խաղում։ Եթե խաղողները քաղցր չլինեն, հետևաբար ձեր աղցանն էլ համեղ չի լինի։ Եթե շատ մանր է, կարիք չկա կտրատելու, իսկ եթե ոչ, բաժանում ենք երկու մասի։ Ավելացնում շատ քիչ սև պղպեղ, որպեսզի սուր համը չգա, մայոնեզ և աղ։ Խաղող մի փոքր էլ եմ ուզում ավելացնել, տեսեք, այ այս չափի խաղողներ եմ գնել։ Սիրում եմ, երբ խաղողի քաղցր համը գերակշռում է, բայց զգույշ եղեք, չափից շատ լցնելու դեպքում համը իր կողմ կտանի և սեղանին մատուցելուց առաջ ձևավորում ենք բովված արևածաղկի սերմերով, մեկը մեկից համեղ և շատ հեշտ աղցաններ։ Սպասելու եմ ձեր մեկնաբանություններին, եթե իհարկե կորոշեք փորձել։ Մյուս համեղ աղցանի բաղադրատոմսն իմանալու համար դիտեք տեսանյութը ամբողջությամբ՝ ներքևում սեղմելով play կոճակը։